Հայաստանը շարունակում է մաքսային ընդհացակարգերը համապատասխանեցնել եվրոպական չափանիշներին։ Դրան նպաստում է Եվրամիության ֆինանսավորած Twinning խորհրդատվական ծրագիրը, որի շրջանակում Եվրամիության մաքսային ծառայությունների ներկայացուցիչները համագործակցում են մեր պետ եկամուտների կոմիտեի աշխատակիցների հետ։ Պետ եկամուտների կոմիտեում իրականացող Twinning ծրագրի ընթացքը, կարծում եմ, բավականին խոստումնալից է ձեռբերված համագործակցության մակարդակը, գնալով էլ ավելի կբարձրանա, իսկ Twinning ծրագրի ավարտից հետո համագործակցության բարձր մակարդակը Լիտվայի և Ֆինլանդիայի մաքսային ծառայությունների հետ կշարունակվի։ Twinning ծրագրի երկարաժամկետ խորհրդատու Վիդա Միցկենեի խոսքով ծրագրի բաղադրիչներն են օրենսդրության համապատասխանեցումը, ռիսկերի կառավարումը, հսկողությունն ու տեխնոլոգիական գործիքների բարելավումը։ Մեր ծրագրի հիմնական նպատակն է հասնել Եվրամիության և Հայաստանի մաքսային օրենսդրությունների մոտարկմանը և մաքսային գործում ներմուծել եվրոպական չափանիշներ առևտրի դյուրացման նպատակով։ Ծրագրի տևողությունը 2 տարի է, այն կավարտվի 2014 թվականի ամռանը։ Հրայր Մանուկյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։